Հիմա ձեզ կներկայացնեմ, թե ինչպես կարելի է պատրաստել մածունով կատա, չափազանց պարզ, հեշտ, բավականին նոր բաղադրատոմսով, որը կօգնի ձեզ ստանալ բերանում հալվող կաթա և խորիս, խորիսի համասեռ զանգված, ինչպես նաև փխրուն, ընտիր, փափուկ խմոր։ Սիրելիներ, այժմ կցանկանամ, որպեսզի մանրամասնորեն ներկայացնեմ այն։ Պարզապես ուշադրությամբ դիտեք և ձեզ համար ամեն ինչ պարզ կդառնա, որովհետև այս տարբերակով պատրաստելով կունենաք փափուկ, յուրահատուկ գաթա։ Իսկ այժմ դիտենք տեսանյութը մանրամասնորեն։ Սիրելիներ, այսօր պատրաստելու ենք գատա մածունով, որի համար մեզ պետք է 5 բաժակ ալյուր, ուրեմն արդեն 3.5-ը մենք մաղել ենք, ինչու ենք մաղում, որպեսզի ալյուրը հարստանա թթվածնով, ինչպես նաև լավ բարձրանա։ Ուրեմն 3 բաժակ, 3.5 բաժակը արդեն մաղել ենք, մոտ 1 բաժակ էլ կմաղեմ, որովհետև մինչև 6 բաժակ, 5-ից 6 բաժակ ալյուր կարող եք լցնել։ Հիմա սրա վրա կավելացնենք 300 գրամ հալած կարագ։ Հիմա մաղելուց հետո, այսպես, վրան կավելացնենք 300 գրամ կարագ։ Ուրեմն և այսպես ինքը փափուկ է, շատ տեսեք, այսպես ձեռքերով կհունձենք մինչև ստանանք համասեռ զանգված, այսպես լավ հունձում ենք։ Ուրեմն արդեն տեսեք, մենք ստացանք այսպիսի զանգված, հիմա որպեսզի մեր կատայի խմորը շատ ավելի լավ լինի, կլցնենք նաև 1 ճաշի գդակ պեսոկ և մի փոքր աղ, մեկ պտղունցի չափով աղ, մի փոքր աղ, այսպես, հիմա 2 ձուն, օրինակ շատ հաճախ առանձին են անում, մենք միասին կանենք, կկոտրենք գաթայի զանգվածի վրա, կլցնենք նաև մածունը, մածունը մեզ անհրաժեշտ է 400 գրամ մածուն։ Եվ այս ամենը միասին կհունձենք, սոդան ուշադրություն դարձրեք, բաղադրության մեջ պարտադիր կա, բայց հիմա չեմ ավելացնելու, կավելացնեմ ընթացքում։ Հիմա արդեն կհունձենք խմորը, որպեսզի ստանանք փափուկ, ձեռքերին չկպչող խմոր։ Սկզբից կհունձենք այս ամանի մեջ կամ տարայի մեջ, այնուհետև կհունձեմ սեղանի վրա։ Հիմա տեսեք, արդեն մենք ստացանք ինչքան հիանալի ձեռքերին չկպչող խմոր, այն էլ որ արդեն ձեռքերից է կպել, տեսեք, այսպես ինքը արդեն կկպնի խմորին և մեր ձեռքերը կստացվի բացարձակ մաքուր, ընտիր փափուկ խմոր ստացվեց։ Խմորը չենք զլանում, լավ հունձում ենք, ինքը պիտի լինի այսպես, միջին փափկության խմոր, շատ փափուկ լավ խմոր ենք ստացել։ Մի փոքր էլ կհունձենք։ Հիմա տեսեք, մեր գունդը այսպես լավ գունդ ստացանք, փափուկ գունդ ենք ստացել, կթողնենք, որպեսզի այն հանգստանա մոտ 30-ից 40 րոպե։ Մինչ մեր խմորը կհանգստանա, մենք էլ կպատրաստենք խորիզը, էլի նոր հիանալի տարբերակով։ Այսպես այս ցելոֆանից կերակրի վրան կացկացնենք, վերջ, կտնենք սեղանի մի անկյունում, ինքը կմնա, այսպես կհանգստանա, իսկ մենք կանցնենք խորիսի պատրաստման գործընթացին։ Հիմա խորիսի համար վերցրել եմ 3 շաքարի փոշի, ինչու շաքարի փոշի եմ օգտագործում։ Ուրեմն կաթ պեսոկ օգտագործեք, կարագ ու պեսոկը հարիճով լավ զարգեք, մինչև փրփուր ստացվի, կրեմի նման փրփուր, որպեսզի երբ որ կաթան պատրաստում եք, նկատել եք, թե ինչքան կոպիտ է մեջը պեսոկը երևում։ Դրա համար, որպեսզի հաճելի լինի ուտելուց և ավելի հեշտ լինի,
ավելի լավ կլինի լավ հարել կամ վերցնում ենք պարզապես շաքարավազ, 3 թուփ եմ վերցնում, ես շաքարավազ, այսինքն սա կազմում է 225 գրամ, 1 թուփը 75 գրամ է, ահա, ուրեմն 3 թուփ շաքարավազ, ավելացնում եմ 3 ճաշի գդալցել և 50 գրամ կարակ, և ձետ եմ ավելացնում և կարակ, ուրեմն 3 ճաշի գդալ, ձետ, և 50 գրամ կարակ, ու այս ամենը հիմա կհարեմ իրար հետ, ինչպես նաև հիմա կավելացնենք նաև վանելին, մեկ թեյի գդալ վանելին, վանելինը ավելացնում ենք, որպեսզի ինքը ունենա շատ անուշ խոտ, ինչպես նաև ունենա շատ հաճելի համը։ Հիմա այս բաղադրության մեջ կավելացնենք նաև 1 բաժակ ալյուր։ Ուրեմն չմոռանամ նշել, որպեսզի մեր խորիզը բարձրանա ու փխրուն լինի, կավելացնենք 1 պտղունց սոդա, ինքը յուրահատուկ կբարձրացնի խորիզը, և կավելացնենք նաև ալյուր, և սա արդեն նորից կարող ենք ցնցենք ձեռքերով։ Հիմա արդեն սա բոլոր բաղադրիչները երբ լցրել ենք, հիմա բոլոր բաղադրիչները քանի որ լցրել ենք, արդեն այսպես ձեռքով լավ կհունցենք, որպեսզի ստացվի հավասարաչափ զանգված։ Հիմա տեսեք խորիզը արդեն պատրաստեցինք, վերջացրեցինք, տեսեք ինչքան հիանալի խորիզ ենք ստացել, ինքը և կպճուն է, տեսեք այսպես, փոխնդի նման կպճուն է, տեսեք ինչպիսի խորիզ ենք ստացել, ուրեմն յուղն ու ձետը էլի կավելացնենք մինչև ստանանք այսպիսի արդյունք, կամ այսպես ինքը կփխլվի, ոչ մի չորություն, ոչ մի քարեր չկա մեջը, պատկերացրեք ինչպիսի պիտի լինի մեր խորիզը, այսպես, վերջ։ Մեր խորիզը քանի որ պատրաստ է, հիմա մեր գունդը, մեծ գունդը բաժանենք 4 փոքրիկ գնդիկների։ Հիմա կբաժանենք 4 մասի, տեսեք ինչպիսի փափուկ ընդիր խմոր ենք ստացել, իրականում շատ լավ խմոր ենք ստացել, հիմա սա էլ կբաժանենք նորից 2 մասի և կդարձնենք 4 գունդ և նորից կթողնենք, որպեսզի մեր գնդերը հանգստանան։ Այսպես գեղեցիկ գնդեր կպատրաստենք և ինքը մնալու ընթացքում է շատ ավելի հարթ կդառնա խմորը։ Սա մի փոքր շուտ գնդերի բաժանեցի, որպեսզի արագ վերջացնեմ գործը, բայց եթե մի փոքր երկար թողնենք, ինքը ավելի հարթ, ավելի ընդիր խմոր կստացվեր։ Փափուկ ընդիր ձեռքերին չկպճող խմոր է, ալյուր կտրելուց, գնդելուց ընդհանրապես մեզ պետք չէ։ Նորից վրան կծածկենք, կթողնենք նորից մոտ 30 րոպե հանգստանա։ Եվ վրան նորից կանցնենք այս ցելոֆանը նույնն էլ կօգտագործեմ նորից, և կթողնենք հանգստանա։ Եթե մի փոքր մոտեցնենք էլ կլինի, որովհետև սա դրոժով խմոր չի, այնպես որ չի թթվելու, չի բարձրանալու և իրար չի կպնելու, պարզապես ինքը հանգստանալու է և ավելի հավասարվելու և հաշտվելու է։ Մեր խմորը բավականաչափ հանգստացավ, կվերցնենք մեր գնդերը, ահա, հիմա մեկը կթողնենք, կբացեմ ցույց կտամ, թե ինչ ենք անում հաջորդը, այսպես, ուրեմն վերցնում եմ 1 թեյի գդալ սոդա, այսպես, քանի որ 4 սեկունդ է, կբաժանենք մեր սոդան 4 հավասար մասերի, այսպես, 1, 4 մասի բաժանեցինք, հիմա մեր գնդերը կբացենք,
Ալյուր ընդհանրապես նորից չենք լցնում ու բացում ենք խմորը։ Փափուկ ինքը շատ ընդիջ խմոր է ստացվել։ Հիմա տեսեք, եթե մենք սկզբից լցնում ենք սոդան մածունի մեջ, ինքը միանգամից բարձրանում է, հետո իջնում է, բայց այս դեպքում հիմա որը որ ցույց կտամ, ինքը կբարձրանա ու շատ հմպուշ լավ խմոր կստացվի։ Ասեմ, որ իմ մտերիմներիցս մեկն է ու ինձ խորհուրդ տվել այս տարբերակով անել, որը ինձ համար շատ հարազատ մարդ է, որին մի անգամ պիտի նկարեմ գերագրատեսակ պատրաստելից եւ տեղադրեմ մեր ալիքում, որպեսզի անձամբ ծանոթանաք։ Լավ խոհարար լինելուց բացի նա ընտիր անձնավորություն է։ Ահա։ Ուրեմն, այսպես։ Ուրեմն հիմա այս մեկ քառորդ մասը այսպես պտղունցով կցանենք վրան։ Իսկ հետո էլ ձեռքով կտարածեմ ամբողջությամբ։ Հան թեգուս այսպես լցնենք։ Ահա, մեկ քառորդ մասը։ Ու հիմա այսպես կտարածեմ վրան ամբողջությամբ։ Այս կատային կարելի է անվանել լամար տուտայի խորհրդով։ Ահա, ուրեմն, հիմա կծալենք այսպես ծրարի նման և կթողնենք, որպեսզի կես ժամ հանգստանա և կտեսնենք, թե արդյունքում ինչքան լավ կբարձրանա։ Ահա, այսպես կթնենք։ Վերջ, մեր խմորը պատրաստ է, սա առաջինը։ Մյուսներն էլ նմանապես կանենք ու կթողնենք կես ժամ հանգստանա։ Մեր խմորները ինչքան լավ բարձրացավ, անցել է մոտ կես ժամ։ Հիմա բացենք մեկը, ես ցույց տամ, թե ինչպես կարելի է պատրաստել։ Ահա։ Մեզ պետք է մեկ ձվի սպիտակուց, մեկ ձվի դեղնուցը առանձնացնել իրարից։ Հիմա կասեմ ինչու։ Հիմա գունդը բացում եմ։ Նորից բացելու ընթացքում ինձ ալյուր պետք չէ։ Խմորները այսպես այժմ տեղադրեցի։ Ահա։ Հիմա բացենք խմորը։ Տեսեք ինք ինչ կան, արդեն փուչիկներով խմորի է վերածվել, տեսեք այստեղ արդեն փուչիկներ են բարձրանում, բարագեցնում ենք, լավ, բացում, բարագեցնում ենք խմորը։ Հիմա այս չափով բացել ենք բավական է, այսպես կտեղադրենք, ինք ենքան ճգուն խմոր է, որ հետո ձեռքերով կարող ենք մի փոքր էլ բացենք, փափուկ ընդիշ խմոր ենք ստացել, հետո սպիտակուցը քսում ենք տագը, ինչի ենք քսում, որպեսզի խորիզը միջից չթափվի, մի փոքր այսպես կհարեմ ու կքսեմ տագը, ահա Ինքը կաբահովի սպիտակուցի ամրությունը խմորի վրա։ Ահա։ Պես հավասարաչափ կքսենք։ Վերջ։ Ահա, հիմա սա քսեցինք, հիմա վրան կլցնենք խորիզը։ Խորիզը նմանապես մեր ունեցած խորիզը պետք է բաժանենք 4 մասի, այսպես։ Ու վերցնենք մի մասը։ Իսկ այնուհետև հավասարաչափ կտեղաբաշխենք
խմորի ողջ մակերեսով։ Տեսեք ինք ինչքան հաշտ ընդիշ խորիզ է։ Առանց գնդերի, առանց ավելորդ անհավասարությունների գեղեցիկ այսպես տարածում ենք խմորի վրա։ Ահա եւ վերջ խորիզներ տարածեցինք։ Հիմա մնում է որպիսի մենք գեղեցիկ ծալենք մեր խմորը։ Հիմա այսպես հանգիստ հավասարաչափ ծալում ենք, ռուլետացև փաթաթում ենք, ռուլետի նման։ Այսպես սեղմում եմ, ընթացքում նորից եմ ծալում։ Այս վերջի մասներ ենք ծալում և ամրացնում ենք։ Ահա։ Հիմա ծալելուց հետո կրկնակով բացում ենք խմորը թե լայնքով և թե երկայնքով, որպեսզի ինքը չբացվի ու չտարածվի միջի խորիզը բարձրանալու ընթացքում։ Այսպես հիմա լավ բացում ենք։ Ահա։ Տեսեք, խմորը ընդհանրապես չի վնասվում ինքը, որովհետև շատ լավ խմոր է։ Նաև կբացենք երկայնքով, այսպես։ Հեշտով, հաջորդաբար կբացենք երկայնքով ևս։ Տեսեք, ինքը արդեն բավականին երկարավուն խմոր ստացվեց։ Մոտ 1 սանտիմետր հաստությամբ, մոտ։ Հիմա մնում է որպեսզի կտրատենք այն։ Հիմա քաթան կտրատում ենք։ Առաջինը այս տարբերակով, այսպես գեղեցիկ կտրատում ենք։ Մյուս գունդներ բացելու ընթացքում ցույց կտամ, թե ինչպես կարելի է նաև կիսել։ Ահա։ Ուրեմն, գունդը միջ կտրելը կարող ենք վրան հենց սկզբից էլ տեղնուծը քսենք։ Կարող ենք քսել և նաև կտրատելուց հետո, երբ որ տեղադրում ենք թավայի մեջ։ Հիմա որպեսզի տեղադրելուց հետո էլ չնղոզվի։ Հիմա այսպես կտեղադրեմ թավայի մեջ, հաջորդաբար ջեռոցը կմիացնենք 180 կամ 190 աստիճանի ջերմաստիճանի տակ, նախորդ կտակացնենք ջեռոցը և կթխենք մոտ 15 րոպեի ընթացքում։ Տեսեք ինչքան գեղեցիկ երկար քաթաներ ունեցանք։ Եվ երբ որ արդեն տեղնուծն էլ մենք քսենք, ինքը կունենա շատ գեղեցիկ տեղին տեսք։ Ահա, այսպես։ Հիմա մնում է որպեսզի հաջորդաբար քսենք տեղնուծը զգուշորեն վրան։ Այսպես։ Հիմա տեսեք, արդեն տեղնուծը քսենք, վերջացրինք, վրան զարդանախշեր կանենք պատարագաղի օգնությամբ, այսպես։ Եվ այսպես բոլորը մեկ այս կողմ, մեկ այն կողմ կանենք, որպեսզի գեղեցիկ տեսքը ապահովենք։ Ահա։ Վերջ։ Հիմա արդեն ջեռոցը մեր տակ է, մնում է որպեսզի խմորը տեղափոխենք վառարանի մեջ։
Հիմա տեսեք սոդան ինչքան լավ է բարձրացել մեր խմորը, նայեք ինչքան լավ է բարձրացել, սրանք եւս շատ լավ բարձրացել են։ Հիմա էլ նույն տարբերակով կանենք մյուսը եւ արդեն մյուս կտրելու ձևով նորից կկիսվենք ձեզ հետ։ Իսկ այժմ բացենք նորից նույն ձևով անենք մյուսը։ Տեսեք ինչքան լավ փուճիկներ են բարձրանում, սոդան ինչքան լավ է ներծծվել խմորի մեջ եւ ապահովել փափկությունը, բարձրությունը, հկունությունը։ Ու մեր մյուս ձևի հետ ցես ծանոթացնեմ ինչպես կարելի է նաեւ կտրել։ Սա շատերի համար գուցե հեչ նորություն էլ չէ, բայց կարող է շատերի համար նորություն լինի։ Այնպես որ անում եմ նրանց համար, ովքեր այս տարբերակը չգիտեն։ Նորից տեղնուծը սկզբից չեմ քսում։ Ուրեմն սա մեկ այսպես եմ կտրում, մեկ երանգյունացել։ Այս քիթը պարտադիր պետք է բաց լինի, որպեսզի ինքը այսպես բարձրանա։ Ահա, մի հատ այսպես։ Հետո մի հատ այսպես, նորից քիթը բաց ենք թողնում։ Նորից այսպես, կրդնակով էլ արդեն ինչպես ցույց տվել բացել ենք համ լայնքով, համ երկայնքով։ Նորից այսպես։ Սա էլ նորից այնպես ենք կտրում, որպեսզի քիթը բաց մնա, ինքը տեղ ունենա։ Ահա, բացվելու։ Տեսեք, քիթը իրա բաց է։ Ու շարունակությունը էլի նմանապես նույնը կանենք։ Հիմա տեսեք մեր կաթան եփվել է, ինչքան լավ բարձրացել է։ Ահա։ Հիմա տեղադրենք ամանի մեջ ընդհանրապես չի կպնում, տեսեք ինքը իրեն համար դուրս է գալիս, ոչ ուղղաթև ուխտեն փռել, ոչ մի բան, անտեղի ծախսեր չենք անում եւ արդյունքներ այսպիսի ընտիր արդյունք ենք ստացել։ Կկիսեմ, հիմա նոր եմ հանում տակել, հետո կկիսվեմ նաեւ վերջնական արդյունքով ցես հետ։ Ահա։ Հիմա տեղադրենք այս տակ թավայում նաեւ այս մյուսը։ Ահա, տեսեք, սրանց վրա աղջիկս ձուեր կսեմ, մոռացել էր, իրեն արդեն տեղափոխել է, մի փոքր ավելի դժվար կլինի, ցերկեներս էլ կարող է կեղտոտվել։ Կարող ենք դրա համար հենց սկզբից տեղադրենք, հետո նոր կսենք։ Ահա։ Ահա, սրանք էլ տեղադրենք, այսպես։ Ահա։ Ու վրան արդեն նորից ձուկսենք։ Հիմա վրան է արագ ձունգը կսենք։ Էլի պատարակաղով նախշեր կանենք և կտեղափոխենք ջեռոց նորից, որպեսզի ինքը եփվի մոտ 15 րոպե, արդեն ժամանակը, եթե զգում եք, որ չի եփել ուշը կամ շուտ է, դուք կկողմնորոշվեք ինքներդ շուտ կամ ուշը կհանեք։ Հետո ասեմ, որ սրանցից կնեք շատ լավն են, համ ցետը կարող եք լցնել մեջը, սա էլ չմոռանամ ասեմ, ինքը դուրս է գալիս Եվ ցետ քսելուց եւ ցուկ քսելուց մեջը կսվի, իսկ մյուսները դուրս են գալիս, այս ոդիկները եւ դժվարացնում են մեր աշխատանքը։ Մի փոքր սա թանկ է, բայց արժե քնել, որովհետեւ չափազանց հարմարավետ է։ Գինն էլ ասեմ, ինչքան որ հիշում եմ 550 դրամ է։ Ահա, վերջ, հիմա պատարակաղով էլ նախշեր անենք ու վերջացնենք։ Ու տեղափոխեմ ջեռոց։ Ահա, եթե նույնիսկ այսպես թեքվի է, չի խանգարի, ինքը ավելի գեղեցիկ լավ կբացվի կատայի պես։ Ահա, հիմա վերջացրինք, տեղափոխենք ջեռոց։ Ուրեմն մեր կատան արդեն պատրաստ է, ունենք այսպիսի հիանալի տեսք, այսպիսի հիանալի շերտեր, չափազանց փափուկ եւ ընտիր զանգված։ Այնպես որ կարելի է օգտվել այս յուրահատուկ բաղադրատոմսից եւ ունենալ այսպիսի գերազանց արդյունք։